ինչ-որ վերաբերում է պաշտպանության համակարգի, այսպես ասենք, ռազմաավտոմոբիլական բլոկին, խնդրին դա իհարկե կարևոր խնդիր է, և ուկիսներ ազգային ակադեմիան են այս վերջ տարիներին արդյունավետ աշխատում այդ ուղղությամբ, և այսօր դրա մասին նշվեց Աշոտու ժողովի ժամանակ 3 ինստիտուտներ ակտիվ ներգրավված են։ Իմ ռազմավարական խնդիրների մեջ այդ կետը կա, դա երկրորդ կարևոր կետն է, և ես գտնում եմ, որ այս ուղղությամբ իհարկե աշխատանքները պետք է ակտիվացնել, բայց և ամենակարևորը բովանդակային իմաստով կանոնակարգել, այսինքն առաջին պետք է հասկանալ ռազմաարդյունաբերական կոմպլեքսին, մեր պաշտպանության համակարգին, գիտահետազոտական գործունեությունների որ ուղղությունն է պետք առաջնահերթ։ Դրանից հետո իրականացնել մոնիտորինգ ակադեմիայում, ակադեմիայի համակարգում, ինստիտուտներում առկա գործող գիտական, գիտահետազոտական խմբերի մեջ և որոշել, թե որ խումբը, որ գիտնականների խումբը կարող են իրատեսական, ռեալ և ինչ անեն տվյալ ուղղություններով աշխատանքները կատարելու համար, և ըստ դրան իրականացնել որոշակի օպտիմալացում, այսինքն ակադեմիայի համակարգի գիտահետազոտական ուղղությունների ներուժի օպտիմալացումը, որը իմ ծրագրի գլխավոր կետերից մեկն է, նախատեսում է նաև օպտիմալացում հենց ռազմաարդյունաբերական ուղղությամբ պաշտպանության համակարգը ընդլայնման համար։ Դրանից հետո, օպտիմալությունից հետո պետք է համապատասխանաբար փորձել առաջարկել պետական միջոցներ, դա կլինի նպատակային ծրագրերի տեսքով ներկայացնել, ստանալ և փորձել աշխատել։ Իրոք խնդիրը դժվար է, մենք երկար ժամանակ ռազմական արդյունաբերությամբ չենք զբաղվել, ճիշտ է, շատ ենք լսում այս անցած տարիների մեր որոշ գիտնականների կողմից, որ ունենք այս, ունենք այն, բայց պետք է ամեն ինչ համեմատական բնույթ, մենք պետք է կարողանանք այսօր համեմատել այն կազմակերպիչների հետ, պետությունների հետ, որոնք իրականում ունեն նման կառուցված արտադրություն, և տեսնենք մենք ինչ դիրքերում ենք գտնում, ինչքան ենք մենք հեռու դրանից, և դրա համար պետք է լինի առաջին պետական մոտեցում, ճիշտ է, գիտության կոմիտեն, որպես լիազոր մարմին նախարարության, կառավարության, նրանք ֆինանսավորում են նման ծրագրեր, այսպես կոչված երկակի նշանակության ծրագրեր, որտեղ ակադեմիայի որոշ գիտնականներ մասնակցում են այդ էքսպերտային գործընթացներին, բայց ես իմ ծրագրում եմ նշել, որ այստեղ ակադեմիան պետք ունենա որոշիչ դեր այդ ծրագրերի որոշման, այդ ծրագրերի կատարման, և վերջապես, եթե մենք այսօր խոսում ենք նրա մասին, և մեր ղեկավարները, որոնք որ գալիս են իշխանության, բոլորները առաջ հերթին ենց ասում են գիտահենք տնտեսություն, այդպես է, որը լուրջ կայլ չավրեց գիտահենք տնտեսության համար։ Գիտահենք տնտեսություն առաջին հերթին պետք է համապատասխան գիտության հենք ստեղծել, որպեսզի տնտեսությունը զարգանա, և դա ներկայացվի տնտեսությանը, կառավարությանը, և իմ կարծիքով ակադեմիայի դա կարևորագույն գործառույթներից մեկը պետք է դառնա ապագայում, ինչպես ընդհանրապես տնտեսության բլոկի ռազմավարական խնդիրների, այդ ու նաև ռազմաարդյունաբերական կոմպլեքսի զարգացման համար։ Երևույթն եմ խնդրում, պարոն Սահյան, քանի որ դուք խոսեցիք օպտիմալացման մասին, կա առաջարկ միկրոֆոններ եթե մեջտեղը լինեն, նստեք։ Ո՞վ մյաթի միկրոֆոնը դզի էլի ապետեն։ Դու նստես։ Այո։ Չէ ուղղել ենք, ապտով տեղա փոխում։ Դեմի միկրոֆոնը դզի էլի կողի։ Գիտեք ինչ է, դուք հարցրեցիք ինչ հիմնարկություն է այսօր տեսնում։ Ուրեմն ես կերևի սկսեմ նրանից, որ ակադեմիայի համակարգում այս օպտիմալացման գործընթացը սկսված էր 2010 թվականի վերջին կառուցվածքային օպտիմալացումը, դա հենց այն կենտրոնի ստեղծումն էր, որը ես ղեկավարում եմ, հայկենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնը, որը ստեղծվեց էկոնոմիկայի նախարարության կազմում գտնող կենսատեխնոլոգիա գիտահետազոտական ինստիտուտի փակ բաժնետրական ընկերության և ակադեմիայի համակարգում գտնվող միկրոբիոլոգիա ինստիտուտի և մանրէների ավանդելման կենտրոնի միաձուլման արդյունքում։ Սա բովանդակային միաձուլում էր, և դա իրականում արդարացված էր այդ մոդելը, ինչ որ մենք կիրառել ենք, բոլորն էլ այսօր գիտեն այդ կենտրոնի հաջողությունների մասին,
նա ոչ միայն Հայաստանում, այլ տարածաշրջանում կենսատեխնոլոգիայի լավագույն կառույցն է, կազմակերպությունը, որտեղ հիմնարար հետազոտությունները մենք կարողանում ենք տանենք դեպի ապրանքայնացում։ Որտեղ կենսատեխնոլոգիան հենց իր անունից է գալիս, գիտություն տեխնոլոգիայի մասին, կենսաբանական հետազոտությունը պետք է տանես դեպի պրակտիկա, դեպի արտադրություն։ Եվ դա մեզ հաջողվել է մասնավորապես շնորհիվ հենց այդ օպտիմալացման։ Ինչ պետք է անել, դուք ասում եք, ինչ ինստիտուտներ, ես իմ ելույթիս մեջ նշել եմ, որ պետք է առաջ եթե նորից իրականացի մոնիտորինգ և օպտիմալացումը պետք է կատարի ոչ թե ինքնանպատակ, այլ բովանդակային, ճիշտ, և ամեն մի կոնկրետ դեպքի համար պետք է քննարկել որ ինստիտուտները և միավորման դեպքում որ մոդելն են ընտրում, դրանք կարող են միանալ հետազոտական, գիտաարտադրական, ինչու՞ չէ նաև գիտակրթական համակարգեր, և դա պետք է լավ հետազոտվի և իրականացվի ինչ տարբերակ։ Այստեղ տարբերակը, երբ ինստիտուտները ուղղակի համախմբում են մեկ կենտրոնի մեջ, ինչպես դա արվել է 2010 թվականին, տարբերակը այն ինչ որ ներկայացնում է, օրինակ, կառավարության լիազոր մարմինը, այսինքն ստեղծել ցանցային համակարգ, այսինքն օպտիմալացնել ներուժը ոչ թե շենքեր իրար միացնել, այլ ըստ գիտահետազոտական ուղղությունների, ըստ հզոր նպատակային ծրագրի, ըստ գերակա ուղղությունների, և նոր դրանից հետո արդեն կստեղծվի ռեալ իրատեսական հնարավորություններ արդեն կառուցվածքային օպտիմալացման համար։ Այստեղ կան մի քանի տարբերակներ, արդյունքում ինչ կստեղծվի, ինչ տարբերակով, և դրանք նորից եմ ասում, կոնկրետ դեպքերի համար պետք է քննարկի, և դա ինքնանպատակ պետք չլինի, պետք է այնպես արվի, որ դրանից առաջերտին գիտությունը շահի, կոլեկտիվը շահի, այսինքն այնպես չլինի, որ ինչ-որ մի հատ ինստիտուտ փակեն և այդ կոլեկտիվին գցեն փողոցները։ Առավելևս գիտեք գիտաշխատողների աշխատավարձի մասին, որը երկու անգամ գրեթե ցածր է քան Հանրապետությունը միջին աշխատակցի միջին աշխատավարձը, ընդհակառակ այդ օպտիմալացումը հնարավորություն կտա ավելի թույլ օղակները միացնել ավելի հզոր օղակներին և գնալ առաջ, այն ինչ որ կատարվել է 2010 թվականին։ Մենք Աբովյանից գիտական խմբեր տեղափոխեցինք Երևան, եթե այդ գործը չարվեր, ես չեմ իմանում ինչ կլներ այդ ինստիտուտները, եւ այսօր դրանք բնագավառի, մոնրեբանչյան բնագավառի, կենսատեխնոլոգիայի տարբեր ուղղություններով առաջատար գիտական ուղղություններն են, ես ստորաբաժանումն եմ, և տալիս են համաշխարհային միջազգային ճանաչման արդյունքներ ոչ միայն հիմնարար, այսինքն հենց գիտական հոդվածների տեսքով, այլ նաև արտադրանքի տեսքով, 40-ից ավելի արտադրատեսակներ ունենք, որոնց մի մասը առաքում ենք Եվրոպա, մի մասը մեր տեղական շուկաներում, երեք դեղատներում տեսել ենք մեր կենտրոնի նարինեն տարբեր տարատեսակներով, հիմա արդեն պատիճի տեսքով ենք նարինե արտադրում, որը մեծ հետաքրություն է առաջացրել Ռուսաստանում, Եվրոպայում, շուտով կսկսենք արտադրել նարարգին, այսինքն նարինե, որը նախատեսված է դիաբետով հիվանդների համար, այսինքն այս բոլորը խոսում է այն մասին, որ կատարել է ճիշտ օպտիմալացում, որը արդյունքում կենտրոնը աստիճանաբար տանում է դեպի լրիվ ինքնաֆինանսավորման, ինչը պետք է լինի օպտիմացման արդյունքը։ Օպտիմալացումը պետք է կատարել այնպես, որ ոչ թե որոշ հիմնարկներ դուրս մնան, կամ ոչ թե մեխանիկորեն միացնելուց հետո մնան ամեն մեկը իր տեղը ինչ որ անում էր, այլ որ դա վերջիվերջո տանի մի գլխավոր խնդրի, որ ինչքան պետությունն է գումար տալի, գոնե այնքան իրենք կարողանան աշխատել մոտ մոտակա 5 տարիների ընթացքում։ Սա կոնկրետ ձեր հարցի հետ կապված, իսկ եթե մյուս ուղղությունների մասին ուզում եք, ես շարունակեմ։ Բա ես նույնպես գտնում եմ, որ դա ճիշտ չի, մենք դեմ ենք եղել դրան, և նոր օրենքում հստակ գրված չէ, որ ինստիտուտները պետք է հանվեն ակադեմիայի կազմից, այնտեղ ասում են պետք է ստեղծել ցանցեր հետազոտական, և այդ ցանցերը կարող են ստեղծել հենց ակադեմիայի համակարգում նույնպես, կամ այդ ցանցերին կարող են միանալ և ակադեմիական ինստիտուտներ, և կրթական, և տարբեր բլոկներ։ Ինչ մնում է դուրս գալը, ճիշտ է թե չէ, ես գտնում եմ սխալ է, որովհետև սա կայացած համակարգ է, որը աշխատում է,
միշտ կայացածը քանդելը, ինչ որ նորբան հորինել է, դա ոչ միշտ է, որ արդարացնում է, ընդհակառակը, պետք է գտնել սխալները, փորձել ուղղել սխալները և առաջ գնալ։ Նման տարբերակ, ինչ որ դուք ասում եք, թե գուզ որից եմ ասում, օրենքում այդպիսի հստակ բան գրված չի, կատարվել է մեր հարևան Վրաստանում, կատարվել է Ղազախստանում և իրականում իրանք կորցրել են այդ ինստիտուտների մեծ մասը, միացել են բուհերին, առանց մտածել բուհուի վիճակի այսօր ինստիտուտը պահելու համար և պարզվել է, որ ոչ։ Իհարկե, այդ ծրագիրը դա ռազմավարական ծրագիրը հետագայի համար, ես գտնում եմ, որ վերջը պետք է գնա միաձուլում կրթությունը գիտության հետ, միգուցե հետագայում այդ միացումը կատարվի ինստիտուտները բուհերի հետ, բայց այսօր դրան պատրաստ չեն ոչ բուհերը, ոչ ինստիտուտները, և ժամանակ է պետք նախադրյալներ ստեղծելու համար, և հենց այդ նախադրյալները նախատեսում է հենց անկետերից մեկում, որը ես առաջարկում եմ իմ ծրագրի մեջ, այսինքն ուժեղացնել համագործակցությունը բուհական համակերպի և ակադեմիական ինստիտուտների միջև, ինչը նախատեսում է իրատեսական պայմանագիր, այսինքն ինստիտուտը պայմանագիր է կնքում բուհի մասնագիտական ֆակուլտետի հետ կամ ամբիոնի հետ համատեղ աշխատանք, բուհի ուսանողների դասավանդման գործընթացները, հատկապես լաբորատոր, պրակտիկ, անցնկացնում ինստիտուտների բազայում, որը չկա բուհերում, իսկ ինստիտուտների առաջատար մասնագետները մասնակցում են բուհի կրթական գործընթացներին, իրականացնում են համատեղ թեզեր, ավարտական, մագիստրոսական, ասպիրանտական և այլ և այլ, և այս բոլորը աստիճանաբար բերելով է այն հիմքերին, պարզ է լինելու, ով ում հետ պետք է միաձուլվի, և դա կլինի արդեն ոչ թե մեխանիկական, այլ բովանդակին, նոր այդ ժամանակ կարելի է մտածել դրա մասին։